Բարև ձեզ, Ամեկ Պլյուսի տաղավարում այսօր զրուցելու ենք հակագետ Սարո Սարոյանի հետ։ Նաև հավելեմ, որ մեր այս հարցազրույցները հեռարձակվելու են Գյումրի Ցայգ, Վանաձորի Լոռի, Ալավերդի Անկյուն Պլյուս, Գեղարքունիքի Գեղամա հեռուստաընկերություններով։ Բարև ձեզ, պարոն Սարոյան, շնորհակալություն մեր հավերը ընդունելու համար։ Պարոն Սարոյան, ինչ իրավիճակ է տիրում այսօր Հայաստանում, Հայաստանի իշխանությունները տիրապետում են իրավիճակին, ներքաղաքական, արտաքին քաղաքական զարգացումներին, թե ինչպես ընդդիմությունն է պնդում, զարգացումները դուրս են եկել իշխանությունների վերահսկողությունից։ Հայաստանում տիրում է անորոշություն։ Հայաստանում այս պահին չկա պետական կառավարում։ Այն ինչ որ կա, դա թվում է թե պետական կառավարում է, դա ձևական կողմերն են, բայց բովանդակային առումով պետական կառավարում չկա։ Պետական կառավարում չկա, քանի որ հանրության որոշակի մի մեծ շերտի համար կորել է վստահությունը հանդեպ կառավարիչները։ Եվ դա լուրջ խնդիրներ է ստեղծում։ Այսօր եթե որոշակի որոշումներ, հրամաններ, հրահանգներ, կարգադրություններ կատարվում են պաշտոնյաների կողմից, պատկան մարմինների կողմից, դրանք եթե կատարվում են, ապա զուտ ֆորմալիզմից ելնելով։ Ներքին մոտիվացիան կամ այն վստահությունը, որ պետական պաշտոնյաները հանդեպ վերադասը ունեցել են կամ ունենում են, դրանք մեծ հաշվով ուրեմն այդ վստահությունը կորած է եւ մարդիկ անորոշության մեջ ինչ որ սպասման մեջ են գտնվում։ Այսինքն պետական ապարատը չի վստահում իր ղեկավարներին, հա, կամ հանրապետության ղեկավարությանը։ Այո, առաջի հերթին այդ հոգեբանական խնդիրների հետ մենք գործ ունենք, դա այդ վստահությունը արտահայտվում է հենց արտահայտվում է անվստահությամբ եւ ձևական ընդհանրապես ուրեմն հրամանների, հրահանգների, կարգադրությունների կատարում է տեղի ունենում, բայց որևէ կառավարություն այդպես երկար շարունակել չի կարող։ Մենք հիմա էլ տեսնում ենք, որ այդ իսկ պատճառով շատ խնդիրներ անլուծելի են մնում, անգամ ներքևից, ներքին օղակներից պետական ապարատի ինչ որ նախաձեռնողականության նշույլներ մենք չենք տեսնում, մարդիկ չգիտեն անգամ ինչ առաջարկեն, ինչպես առաջարկեն, նույնը վերևներում էլ չգիտեն ինչ անել։ Եվ դա պարալիզացնում է, կաթվածահար է անում ամբողջ պետական ուրեմն օրգանիզմը, պետական ինստիտուտները։ Եվ սա այս անորոշությունը անընդհատ սա ճգնաժամ է, քաղաքական ճգնաժամ, երբ որ ասում են, նաև սա նկատի ունեն։ Իհարկե քաղաքական ճգնաժամը շատ ավելի լայն սպեկտր ունի, բայց զուտ կառավարիչների կամ կառավարողների տեսանկյունից, որը չպետք է երբեք թույլ տրվեր, այդ պետական մեքենան չի գործում։ Դա իր ընթացքով կարծես թե այդ ազատ անկման ուրեմն գոյավիճակում է գտնվում։ Լավ, ինչ պետք է անել է դեպքում իշխանությունները, կառավարությունը պետք է այսպես ասած շուտ իրեն հավաքի, զգոնանա եւ շարունակի ավելի արդյունավետ աշխատել, թե իսկապես իշխանափոխությունը։ Նայած թե ով ինչպես այդտեղ մոտիվները շատ կարևոր են, քաղաքական դերակատարների մոտիվները շատ կարևոր են։ Իհարկե պետական կառավարման լծակներ իրեն ձեռքում կենտրոնացրած ուժը կամ այսպես ասած ուժերը, շրջանակները, իրենց թվում է, որ հնարավոր է ի վերջո հասնել այնպիսի մի իրավիճակի, որտեղ ինչ որ առումով այդ պետական մեքենան կգործի, բայց մենք նորից պիտի վերադառնանք այդ հոգեբանական կողմին եւ ես այդտեղ լուծումներ չեմ տեսնում, այսինքն այդ վստահության վերականգնման պաշար չկա, բացի ուրեմն հանրության մեջ որոշակի շերտերի, որոնք անվերապահորեն ընդունում են Նիկոլ Փաշինյանին, ընդ որում մենակ Նիկոլ Փաշինյանին, ոչ իր թիմին, ոչ այլ կառավարիչների, դրանք այդ մարդիկ մեծ հաշվով այդքան մեծ դերակատարում չունեն, բացի այդ հանրային տրամադրությունների որոշակի շերտը փակելու տեսակետից։ Ինտելեկտուալ խավերը, հատկապես մայրաքաղաքում եւ այլ քաղաքներում, ըստ էության կորցրել են իրենց լիարժեք վստահությունը, այսինքն դա անվերականգնելի արդեն վիճակ է։ Եվ այդ տեսանկյունից ինձ թվում է, որքան շուտ լինի քաղաքական փոփոխություններ Հայաստանում, որքան շուտ լինեն, այնքան հնարավոր կլինի գոնե որոշակի վստահություն
եւ այդ լեգիտիմության pašարը ուրեմն ներարկել կառավարողների շրջանում։ Փոփոխություն ասելով ինչ նկատի ունեք, այնինչը 17 կուսակցությունները ընդդիմադիր պահանջում են վարչապետի փոփոխություն, Վազգեն Մանուկյանին ընտրել վարչապետ, թե արտահերթ ընտրությունը ինչպես եք պատկերացնում։ Ես բացարձակ կողմնակից չեմ նման տարաբաժանումներին, որ դուք արեցիք, որովհետև դա նույնպես մեծ մանիպուլյացիաներ են կատարվում քաղաքական դաշտում, երբ որ այդ սևերի եւ սպիտակների տարաբաժանման միջոցով փորձում են ներկայացնել մեր քաղաքական դաշտը ընդհանրապես։ Իհարկե, թե կառավարողներին է դա ձեռ տալիս եւ ձեռ է տվել նախորդ 2.5 տարիների ընթացքում միշտ է ձեռ տվել։ Այդտեղ իրենք ներկայանալի են եղել, հնարավոր է եղել այնպիսի դիսկուրսներ վարել, որոնք ընկալելի են եղել հանրության լայն շերտերի համար։ Հիմա եւս կառավարիչներին շատ ձեռնտու է ասել, որ գիտեք, ընդդիմությունը կամ 17-ը եւ այլն, բայց այդպես չի։ Քաղաքական դաշտը ներկայանալի չի միայն 17 ընդդիմադիր քաղաքական դաշտը ներկայանալի չի միայն 17 կուսակցություններով։ Իհարկե դու կարող եք ասել այլ ուրիշ ովքեր եւ այլն։ Խնդիրը նրանում է, որ եթե եթերը լցվում է միայն այդ ուժերի կամ գերակշռ վիճակով միայն այդ ուժերին է ձայն տրվում, ներկայացվում, այդպիսի պատկեր է ստացվում, որ կա իշխանություն, ես այդ բառը իհարկե չէի ցանկանա նշել, բայց կառավարիչներ եւ կա անդիմություն, այսպես կոչված 17 կուսակցությունների այդ դաշինքի ձևով, բայց դա այդպես չի։ Ուրեմն հեղափոխությունից հետո էլ Հայաստանում ձևավորվել են որոշակի կուսակցություններ, մինչ այդ էլ եղել են այլ կուսակցություններ, որոնք որոշակի տոն տվել են քաղաքական դաշտում, անգամ այսօր 17 ասածը դա էլ ամորֆ մի վիճակ է, որովհետև հիմնականում բոլորին, որ ասեց թվարկիր, իրենք երևի թե 17-ից թվարկեն 5-ին 6-ին։ Մեծ հաշվով բան չերևացող են մնացած է, այնպես որ այստեղ էլ կա այդ կեղծ պատկերի ինչ որ մի վիճակ։ Դուք որ կուսակցությունների նկատի ունեք բացի այդ 17-ից, որ կան բացի 17-ից, այո։ Օրինակի համար կա Սասնածառեր կուսակցություն, կա Քաղաքացու որոշում կուսակցություն, կա Արման Բաբաջանյանի կուսակցություն եւ այլն։ Դրանք հետ հեղափոխական։ Կան այո Անդրեաս Ղուկասյան կուսակցությունը ստեղծած էլի հետ հեղափոխական եւ այլն, այսպես բազում կուսակցություններ կան, որոնք նրանց թվում է թե բոլորը միասին այդքան ծանրակշիռ են, որքան այդ 17-ը։ Ես հեսա ու բանը, բայց ես էլի չեմ ուզում մենք ֆիքսվենք միայն սրա մասին, կան կուսակցություններ, որոնք եղել են նախկինում եւ գործել են նախկինում, այդ թվում Պետրոս Մակեյանի կուսակցությունը, Միքայել Հայրապետյանի կուսակցությունը եւ այլն, կուսակցություններ, որոնք գործել են նաեւ մինչ հեղափոխությունը, այնպես չի որ չկան այդպիսի միավորներ, բայց խնդիրը հետեւյալն է, դուք տեսել եք վերջի 2.5 տարվա ընթացքում, որպեսզի նման կարգի քաղաքական միավորներին, օրինակ ՀՄԿ այդպես ինչ որ այդ վիճակով կամ ներկայանալի ձևով ինչ որ խոսափող մատուցեր։ Ընդհանրապես եթերը փակված է այդ առումով, որովհետև դա շատ ցանկալի վիճակ է, երբ որ մի կողմից ներկայացվում է ուրեմն ներկա կառավարող ուժը եւ մյուս կողմից ներկայացվում է 17 կուսակցությունները, սևերը, այսպես ասած։ Շատ լավ, պարոն Սարոյան, ամեն դեպքում ձեր կարծիքով զարգացումները ինչպես կարող են ընթանալ։ Քանի դեռ ուրեմն քաղաքական փոփոխություններ նման կարգի ռեֆորմներ չեն տեղի ունեցել, նկատի ունեմ ուրեմն հստակ օրակարգ լինի արտահերթ խորհրդարանական ընտրությունների, այս կառավարության հրաժարականի հետ կապված, վարչապետի անձի հետ կապված տեսլականներ չլինեն ներկայացված, ճգնաժամը անդադ խորանալու է, որովհետև բոլոր քաղաքական միավորները ըստ էության հիմա լծված են քաղաքական ճգնաժամը խորացնելու եւ ես իրենց հասկանում եմ, իրենք փորձում են ուրեմն պետական կառավարման լծակներին մոտ գալ, այսինքն ճանապարհ են տեսել, որ հիմա արտահերթ խորհրդարանական ընտրությունները ըստ էության որոշակի հնարավորություն են տալու հանրության մոտ դերակատար որպես հանդես գալու իրենց կողմից, եւ դա արդեն իսկ ցույց է տալիս, որ իրենք հարցերին մոտենում են հենց արտահերթ խորհրդարանական ընտրությունների գնալու կամ այս ճգնաժամը խորացնելու տարբերակով, եւ իշխանություններն են ցանկանում այդ տարբերակով գնալ ավելի շուտ։ Իշխանությունները արտահերթ խորհրդարանական նրանք առաջարկում են
այդ 17-ի ֆորմատը մերժում Գիտեք, են։ քանի դեռ հստակ ժամանակացույց նշված չէ, դա չի ընկալվում որպես լուրջ քաղաքական կուրս, որովհետև մեկնաբանվում է, որ ըստ էության կա կեղծիք դրա տակ եւ փորձում են ժամանակ ձգել իրավիճակի այդ թելերը հավաքել իրեն ձեռքը եւ դրանից հետո թե ինչ կլինի հայտնի չէ։ Այսինքն իշխանությունները պետք է ասեն, թե երբ են գնալու արտահերթ խորհրդարանական ընտրություններին։ Եթե ուզում են որոշակի հստակություն մտնի քաղաքական դաշտում եւ այս անկման վիճակը դադարի, ճգնաժամը գոնե մնա մի որոշակի մակարդակի վրա ավելի չխորանա, իրենք շատ ավելի հստակ պետք է լինեն իրենց մեսիջների մեջ, հանդեպ հանրությանը, հանդեպ քաղաքական մյուս դերակատարներին, միավորներին։ Առանց այդ հստակության հնարավոր չի այդ վստահության պաշարը ձեռք բերել։ Ես ընդհանրապես իրենց կառավարության վստահության պաշար չեմ էլ տեսնում, որ իրենք հնարավոր է երբևէ վերականգնեն եւ շարունակեն մինչեւ 23 թվականն հերթական։ Այսպես թե այնպես պետք է գնան այս իշխանությունները։ Իհարկե, հնարավոր կամ արտահերթ ընտրություններ անեն, ինչպիսի արդյունք որ դա կլինի։ Դե հենց եթե վստահությունը այդ լեգիտիմությունը կորսված է, իսկ դա նորից եմ ասում հոգեբանական դաշտի հետ մենք գործ ունենք, այստեղ հնարավոր չի այդպիսի մանիպուլատիվ ինչ-որ փաստարկներ բերելով ասել, դե գիտեք, ժողովուրդը մեզ ընտրել է այսքան ժամանակահատվածի համար եւ դա ստանդարտ անփոփոխելի ուրեմն իրավիճակ է ստեղծել մեզ համար, չէ, այդպես չի։ Բոլորս էլ գիտենք նախկինում էլ արտահերթ խորհրդարանական ընտրություններ են եղել, հենց իրենք 2018 թվականի ասենք այդ դեպքերը դրա վկայություն են, եւ ոչ միայն այդ դեպքերը, ընդհանրապես, եթե հանրային վստահությունը կորում է, իսկ հանրային վստահությունը չէր կարող չկորել այս պատերազմից հետո, եւ ոչ միայն վստահությունն է կորել, այլ ապացուցվել է, որ այս կառավարությունը անկարող է, անճար է նման կարգի խնդիրներ լուծել։ Մենք այդից պիտի սկսենք, չէ՞, այդ վստահությունը հո այնպես չի։ Պատերազմը բոլոր ընտանիքները մտել է, դուրս է եկել այդ 44-45 օրվա ընթացքում եւ բոլորը տեսել են, բոլորը իրենց հարցեր են տվել, չէ՞, ինչի է այս խնդիրը այսպես չէր դրված, այսպես է լուծվել, ինչի է այսպես չի լուծվել եւ այլն։ Բազում հարցեր կան եւ այդ հարցերի պատասխանը մի կողմ եմ թողնում պետական դավաճանության խնդիրը։ Հələ դա քննարկելի եւ ապացուցելու համար ինչ որ ժամանակահատված է պետք, բայց այն որ անտաղանդ են գտնվել, անկարող են գտնվել, անճար են գտնվել պատերազմը վարել ներկա կառավարողները, դա ինձ ամբողջ հանրության համար ակնհայտ է։ Իսկ պետական դավաճանությունն ասելով որ կողմից նկատի ունեք, ով է դավաճանել։ Ընդդիմությունը մեղադրում է իշխանությանը, որ Նիկոլ Փաշինյանին անձամբ, որ Նիկոլ Փաշինյանն է դավաճանել։ Նախ կառավարողները եւ ինքը վարչապետը նշել է, որ պատերազմի ժամանակ շատ էին մարդիկ, ովքեր բանակում տարածում էին, թե հողերը ծախված են եւ այլն, բա դա ինչ եթե ոչ պետական դավաճանություն չէ։ Այսինքն արդեն իսկ գործող վարչակազմը ընդունել է նման երևույթի գոյությունը։ Մնացածը հետաքննությունը եւ նախաքննությունը պետք է բարձի։ Եթե դա այդպես չի, ուրեմն մենք հերթական անգամ ապացուցում ենք, որ գործ ունենք պոպուլիստ կառավարողների հետ, ովքեր իրենց բերանները չեն կարողանում ուրեմն փակ պահել, չասել այնպիսի բաներ, որոնք իրականության հետ աղերս չունեն։ Բայց ես համոզված եմ, որ ես ներքուստ էլ համոզված եմ, որ իսկապես բանակում եղել են նման քարոզ իրականացումներ։ Ինչու եք համոզված։ Ինչպես։ Ինչու եք համոզված։ Որովհետև այն պատերազմական ուրեմն գործողությունները, որ տեղի են ունեցել նախորդ օրերին, ինձ հնարավորություն են տվել մտածելու, որ իսկապես շատ ռազմաճակատի հետ կապված շատ իրադարձություններ կարող են տեղի ունենալ միայն նման կարգի քարոզ իրականացնելու միջոցով։ Օրինակի համար Շուշիի անկումը այդպես էլ մնաց գաղտնիք։ Գաղտնիք նկատի ունեմ եւ ոչ միայն Շուշիի, ընդհանրապես Շուշիի հետ կապված խնդիրը եւ Ադրբեջանի հետ համաձայնության գալու եւ ուրեմն ի վերջո պատերազմի այդ ձևով կապիտուլյացիոն ճանապարհով կանգնեցնելու այդ
քաղաքական կուրսը երևացել էր դեռևս այդ հայտարարությունը ստորագրելու օրվանից մոտավորապես 2 շաբաթ առաջ։ Մենք հիշում ենք, որ անընդհատ ուրեմն քաղաքական ինչ որ նախկին ղեկավարներ Հայաստանի գնում էին Ստեփանակերտ, համոզում էին, հանդիպում էին, ստեղ էին գալիս, ուզում էին Մոսկվա գնալ, հետ գալ եւ այլն։ Հիշում եք նամակ ռուսաց թագավորինը, որ արվեց Արայիկ Հարությունյանի կողմից ԼՂ, հետո հիշում եք նաեւ Նիկոլ Փաշինյանի, մենք հիշում ենք նաեւ, որ ըստ էության այդ համաձայնության կայացման հետ կապված եղավ 3-4 ուրեմն հաշտեցման գործընթացներ, որոնք տապալվեցին Ռուսաստանի, Ֆրանսիայի, Ամերիկայի Միացյալ Նահանգների, հետո Ժնևում արտգործնախարարները, այդ ընդհանուր տրամադրվածությունը պատերազմի ամբողջ ժամանակահատվածում եղել էին, որ ամեն գնով կանգնացնենք, հաշտություն կնքենք եւ այլն։ Եվ դրա հետ կապված եղել են քաղաքական շահառուներ։ Դա է ասածս, այդ շահառուները իրենց երևակել են։ Երևակել են ուրեմն թե հանրապետության նախկին նախագահների դեմքերով, թե ԼՂՀ նախագահների դեմքերով եւ վերջում արդեն Շուշիի անկման հետ կապված բավական մութ ժամանակահատված մենք ունեցանք 2-3 օրը, երբ որ անհասկանալի դարձավ թե տարհանումը Ստեփանակերտի ով այդ հրամանը տվեց, ինչու այդ հրամանը տվեց, հետո հայրքեցին դա, ասեցին որ չէ, հետ վերադարձեք, այդպիսի բան չկա, բայց իհարկե ամբողջ Ստեփանակերտը դատարկվեց, անընդհատ Որտեղ իրենք ասում են, որ արդեն Շուշիի մատույցներում է 5-4 կիլոմետր են հեռու։ Դե գիտեք, դա հենց խնդիրը հենց այդտեղ է, որ այդ ասողներն էլ կային այդ օրերին, եւ դրա հակառակ ասողներ էլ կային, եւ ոչ մեկ չէր հասկանում ի վերջո իրավիճակը ինչպիսին է, Շուշին գրաված է թե գրաված չի։ Դուք հիշում եք հայտարարությունները հետո արդեն ստորագրումից հետո, որ վարչապետը երբ հանդիպել է արտախորհրդարանական, ինչու՞ չէ նաև խորհրդարանական ուժերի հետ, նա ասել է, որ Ալիևը Շուշին էլ է ուզում։ Այո։ Այսինքն Շուշին հանձնելու կարծեք գործընթաց է գնացել կամ Շուշին ուզել է եւ մենք չենք կարողացել պահել։ Այստեղ դավաճանությունը որ կողմից է։ Դե գիտեք, ռազմական ճանապարհով երբ որ մենք մեկնաբանում ենք, որ հնարավոր չէ բայել կամ բան, մենք պիտի հասկանանք, որ նաև դավաճանություն է այն, երբ որ պայմաններ է ստեղծվում, որ ռազմական ճանապարհով դու պարտություն ես կրում։ Եվ եթե չեմ սխալվում, Արայիկ Հարությունյանը իր մի հարցազրույցներից մեկում ասեց, որ վերջի 2 օրը նորից օդային գերիշխանություններ ստացել Ադրբեջանը, ինչ որ իսրայելական, չգիտեմ ինչ սարքեր էին նորից բերել, որոնք հնարավորություն չէին տալիս նորից օդը փակել ադրբեջանական, իսրայելական եւ թուրքական այդ անօթաչու սարքերի համար։ Ես դա ուզում եմ ինչ եմ սա նշում, սա սովորական փաստ չեմ նշում։ Ես նշում եմ, որ այդ վերջի 2 օրը հայտարարության ստորագրումից առաջ նշված, դա կարող է մեկնաբանվել, որ դա իսկապես այդպես էր, բայց կարող է նաև մեկնաբանվել, որ կային շահառուներ, ովքեր ստիպելու համար, որպիսի քաղաքական ղեկավարությունները Հայաստանի եւ Ղարաբաղի գնան դա ստորագրելու համար, ստիպում են, այսինքն այդպիսի իրավիճակ են, ռազմական ճանապարհով իրավիճակ են ստեղծում, որը իրենց այլ ելք չի թողնում, քան համաձայնություն տալ։ Ովքեր են այդ քաղաքական շահառուները։ Դե գիտեք, կամ ովքեր կարող են լինել։ Ես փորձեմ ընդհանուր աշխարհակաղակական իրավիճակը ներկայացնել, որպեսզի պարզ դառնա։ Ի վերջո ինչ կատարվեց այս հայտարարությունը ստորագրելու արդյունքում։ Հայտարարություն ստորագրելու արդյունքում ռուսական խաղաղապահ ուժերը ձևակերպում այդպես է, մտան Ղարաբաղ, որպեսզի պաշտպանեն հայ բնակչությանը, ճիշտ է, բայց ըստ էության այն ռազմաքանակը, որ մտցվել է Լեռնային Ղարաբաղի տարածք, դա ցույց է տալիս, որ այնտեղ սովորական խաղաղապահություն չի իրականացվում, այսինքն կա շահագրգռություն ստեղծելու որոշակի ռազմական կոնտինգենտ, ռազմաբազա եւ այլն։ Այստեղ արդեն մենք գործ ունենք արտաքին քաղաքական որոշակի շահագրգռությունների հետ եւ կարելի է մտածել, որ իրականում տեղի է ունեցել ուրեմն ռուս-թուրքական ինչ որ պայմանավորվածություն եւ դա կարող է արդեն այդպես դա կարող է հնարավորություն տալ նաեւ պնդելու, որ երբ որ օրինակի համար օդը վերջի 2 օրը նորից գերիշխանություն է հաստատվել եւ այլն, այդ սարքերի ուրեմն
տիրապետումը, քանի որ կապված է նաև ռուսական քաղաքականության հետ, դա կարելի է մեկնաբանել, որ միգուցե հնարավոր է եղել ճնշումներ են բանեցվել, այսինքն ռազմական ճանապարհով, ռազմական տեխնիկայի կիրառման ուրեմն թույլ չտալու կամ շեղելու եւ այլնի ճանապարհներով հակել տրամադրել, որպեսզի Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի ղեկավարությունները գնան նման քայլերի։ Պարոն Սարյան, ես ճիշտ եմ հասկանում ձեր ասածը, որ ռուսական կողմը հավանաբար թույլ չի տվել վերջի պահին կամ ինչ-որ մի ժամանակում կիրառել, գործարկել հակաօդային այդ պաշտպանությունը եւ արդյունքում մենք չենք կարողացել դիմադրություն պատշաճ ցուցադրել եւ պարտվել ենք։ Տեսեք, դուք այդպես եք ցանկանում փաստերով խոսենք։ Փաստ է, որ օդային գերիշխանություն ուներ բավական երկար ժամանակ թշնամին, փաստ է։ Փաստ է, որ հետո օդային այդ գերիշխանության խնդիրը կարողացանք մենք լուծել։ Ընդունում եք, որ դա փաստ է։ Հիմա ես հարց եմ ձեզ տալիս, եթե հնարավոր էր օդը փակել թշնամու անօդաչուների համար X օրը, ապա ինչի հնարավոր չէր այդ X օրից եւս 2 շաբաթ առաջ փակել այդ օդը։ Չէ, դա շատ էական է, խնդրում եմ հասկանանք, տրամաբանություն հասկանանք։ Պարզ է, որ այդ զինատեսակները բերվել են Ռուսաստանից, իսկ ինչու դրանք չեն բերվել 2 շաբաթ առաջ։ Ինչի են բերվել հենց, ասենք, պատերազմը սկսելուց 1 ամիս հետո։ Տրամաբանություն գոյություն ունի, այսինքն դա տրվում է այն ժամանակ, երբ Ռուսաստանից կարծիքներ են, մեկնաբանություններ են հնչում քաղաքագիտական նաև մակարդակով ու ինչու՞ չէ նաև Հայաստանում որոշ ուժերի շուրթերով, որ Հայաստանը ինչ ուզել է, երբ ուզել է Ռուսաստանը դա է տվել։ Այո, նրանք հիմա դա ասում են, բայց հիմա խնդիրը հետևյալն է, երբ են դրա իրենք տվել դա, երբ են մերոնք ուզել։ Եթե ուրեմն տրվել է այն ժամանակ, երբ որ արդեն մեր տեխնիկայի գերակշիռ մեծամասնությունը ոչնչացված էր, եւ իրենք էլ շատ լավ վերահսկում են ռազմաճակատում տեղի ունեցող գործողություններին, այստեղ հարց է առաջանում, իսկ ինչի իրենք ավելի շուտ չէին տալիս։ Ուշացած են տվել, երբ որ Հայաստանը երբ որ քաղաքական խնդիրներ են լուծում, քաղաքական խնդիրները հենց այդպես են լուծում, երբ որ հակում են գնալ այնպիսի որոշումների, տրամադրում են ինչ որ առումով պարտադրում են գնալ այնպիսի որոշումների, որը քո կամ Այսինքն ես եզրակացնում եմ ձեր ասածով, որ Ռուսաստան զենք պատշաճ ժամանակին կամ պատշաճ քանակության պատշաճ տեսակիչ տրամադրելով ստիպել է Նիկոլ Փաշինյանին ստորագրել այդ պայմանագիրը, այդ հայտարարությունը։ Եկեք չկենտրոնանանք իմ նշած մի հանգամանքի վրա։ Պատերազմը դա հանգամանքներից մեկն է կամ իրողություններից մեկն է։ Դա ուրիշ բան, դա հանգամանքներից մեկը կարող է լինել, բայց դա քննությունը պետք է բարձի, չէ՞։ Իսկ քննության համար պետք են իսկապես այնպիսի միավորներ, ովքեր հակված են այդպիսի քննություն իրականացնելու։ Ես հիմա այդպիսի հակվածություն չեմ տեսնում եւ դրա համար հանրությունն էլ չի տեսնում։ Երբ որ մենք նշում ենք, որ վստահությունը կորած է, նաեւ այսպիսի խնդիրների արդյունքում է կորած, որովհետեւ հայտարարվում է, որ եղել են քարոզչություն իրականացնող թշնամու համար քարոզչություն իրականացնող շրջանակներ, անձինք, բայց չեն ցույց տրվում ովքեր են դրանք, այդ շրջանակների թելերը ուր են տանում։ Ինչու Ռուսաստան են տանում։ Ես չգիտեմ, քննությունը պետք է ապացուցի։ Իսկ ինչու քննություն չի տարվում կամ ինչու Նիկոլ Փաշինյանը ըստ երևույթին շատ լավ տեղյակ կլինի այդ մասին, Արայիկ Հարությունյանը կամ Պաշտպանության նախարարություն, ինչու չեն հայտնում, ինչու հանրությանը թեկուզ իրենց վստահությունը ժողովրդի մոտ բարձրացնելու համար։ Դրանք հարցեր են, որոնք այդ հարցերի պատասխանը պետք է տրվի։ Մենք կարող ենք վարկածներ առաջ քաշել, ինչու Ընդհանրապես վարկածներ, անգամ այն ինչ որ ես ասեցի կապված Ռուսաստանի հետ, դա ընդհանուր առմամբ վարկած է, որը հիմնված է որոշակի փաստարկների վրա։ Ես ներկայացրեցի 1-2 փաստարկ։ Նկատի ունեմ անօդաչու թռչող սարքերի հետ կապված եւ այլն։ Այդպիսի այլ փաստարկներ էլ կարող եմ ներկայացնել կապված նույն ռուս-թուրքական այդ համաձայնությունների հետ կապված, որ հիմա տեղի են ունենում, հեսե շուտով նաեւ օդանավականը կբացվի, Ռուսաստանի համար կծառայի որպես իր ռազմական կոնտինգենտի սպասարկման Արցախի? Այո, Արցախի։ Իսկ ճանապարհները կբացվեն։ Երեք Էրդողանի հայտարարությունը տեսակ, որ մենք բաց ենք արդեն Հայաստանի առջև։ Ես հենց դա եմ նշում, որ եթե կա ռուս-թուրքական որոշակի պայմանավորվածություն, եղել է պատերազմի օրերին ստեղծվել են այդպիսի նախադրյալներ եւ դրանք կյանքի են կոչվել, իհարկե վաղամիսօր կարելի է սպասել, որ ճանապարհների հետ կապված որոշակի գործընթացներ տեղի կունենան նաեւ Հայաստանում։ Այսինքն կբացվի Թուրքիայի սահմանը Հայաստանի առջև, Ադրբեջանի զարգացումներ։ Թե կարող է այլ պահանջներ ներկայացնեն Դա խնդիրը հետևյալն է, որ եթե այն ինչ որ ես նկարագրեցի
դա ճշմարտությանը շատ մոտ է, ապա կարելի է նաև կանխատեսել, որ դրանք մեր որոշումների դաշտում չեն գտնվում են Ռուսաստանի եւ Թուրքիայի այդ համաձայնությունների դաշտում, թե ինչպես են իրենք պայմանավորվում, դա մնում է ստվերում, հա, բայց թե սպասել, որ կարող են այդպիսի զարգացումներ լինել, իհարկե, եւ հիմա էլ կան նախադրյալներ ասելու, որ նման կարգի գործընթացներից տեղեկացված են ներկա մեր կառավարողները, Անդրանիկ Քոչարյանի հայտարարությունները, մենք հիշում ենք ինչ-որ դիվանագիտական հարաբերություններ, Ադրբեջանի հետ առևտրային ինչ-որ գործընթացներ եւ այլն, այդպես ուզում եմ ասեմ, կան անգամ որոշակի փաստեր հիմա, որոնք խոսում են նրա մասին, որ մեր կառավարողների որոշակի շրջանակ տեղեկացված է, ինչ որ չափով տեղեկացված է նման զարգացումներից։ Պարոն Սարոյան, իսկ ինչպես պետք է ընդունել երեք Ադրբեջանի ցնցողային հայտարարություններին, որ մեր պատմական հայրենիքն է նաև Սյունիքը, Սևանալիճը, Երևանը։ Դե հենց այդպես ուղղակի պետք է ընդունել։ Ուղղակի որպես սպառնալիք, ուղղակի որպես վտանգ, գոյութենական վտանգ, հենց այդպես։ Չպետք է անլուրջ վերաբերել եւ պետք է պատրաստվել այդ վտանգին։ Հենց անլուրջ մարդիկ անլուրջ վերաբերվել էին նախորդ տասնամյակներում, մենք ստացանք այսպիսի աղետ։ Հիմա էլ եթե պետք է անլուրջ վերաբերեն, ավելի վատ աղետների առաջ կարող են կանգնել։ Խնդիրը հետեւյալի մեջ է, դրանք այն պացիֆիստական, խաղաղասիրական այդ բաները, որ ասվել են, քարոզվել են կամ ներկայացվել են, այդ մեծամտությունը, որ եղել է մեր կառավարողների մոտ, տգիտությունը, որ եղել է մեր կառավարողների մոտ, թե պատերազմ չի լինի եւ տրվել են վայելքներին, թե նախորդ տասնամյակներում, թե վերջին 2.5 տարվա ընթացքում, դրանք տարբերությունը ձևերի մեջ է։ Հիմա պարգևավճարներ են վայելքներին տրվելու ճանապարհ է դա։ Այնպես ինչպես կոռուպցիան նախորդ 20 տարվա ընթացքում, որ եղել է, էլի վայելքներին տրվելու ճանապարհ է։ Հիմա այդ անլուրջ վերաբերմունքով մենք եկել հասել ենք սրան։ Հիմա սրա շարունակությունը ո՞րն է լինելու։ Դրա համար այդ որ ասում են դասեր քաղել եւ այլ, ես մի քիչ բան եմ մոտենում այդ հարցին, այդքան էլ հակված չեմ, որ գտնեմ, որ այդ մեզանում դասեր քաղելու ունակություն ունեցող մարդիկ շատ կան, չէ, շատ քիչ կան, բայց լուրջ է պետք վերաբերվել թուրքերին, հասկանալ, որ այդ ազգը բոլորովին այլ հոգեմտավոր կառուցվածք ունի։ Այդ մարդիկ մեզ նման չեն մտածում։ Եվ ոչ միայն մեզ նման, եվրոպական քաղաքականության, եվրոպական ընտանիքի ժողովուրդների նման էլ չեն մտածում։ Մեր համար միգուցե ասենք, թե խնդիրների հետ կապված, այսինքն ագրեսիայի այդ ծավալը չկա, զուտ մոտիվ որպես, մարդկային մոտիվ, այդպիսի ծավալ չկա ագրեսիայի, այնպիսին, ինչպիսին կա թուրքերի մոտ, եւ դրա համար շատ լուրջ է պետք մոտենալ եւ պետք է պատրաստվել այդ ամեն ինչին։ Ու վերջին հարցը, պարոն Սարոյան, տեսեք, հայկական սահմանների ճշտմամբ կարծեք թե զբաղվում են հիմնականում կամ դիմակայում են ադրբեջանական այդ առաջխաղացումներին ավելի շուտ համայնքային բնակիչները կամ համայնքային ղեկավարությունները, որոշ դեպքերում օգնություն են կանչում ռուսական ուժերին, սա որքանով է նորմալ կամ միգուցե նորմալ է պատերազմում պարտված երկրի դեպքում, որ ռուսական ուժը նույնպես մասնակցի այդ ճշգրտումներին, նույնը վերաբերում է նաև գերիների փոխանակմանը։ Ես խոսեցի, որ Հայաստանում չկա պետական կառավարում, այդ ձևական առումով ինչ որ տեղեր օղակներ կարող է ձևական որոշումներ կայացնում եւ գործողություններ իրականացնում են, բայց տվյալ ձեր նշած սահմանային խնդիրներում ընդհանրապես չկա պետական կառավարում։ Պետական Թե միգուցե կա երկու դեպքում էլ թե գերիների, թե այդ սահմանների ճշգրտման պարզապես լսելի չի կամ տեսանելի չի նրա։ Բա այդ դեպքում եթե կա, ինչի իրենք չեն ցուցադրում եթերում, որպեսզի հանրությունը վստահություն ձեռք բերի։ Այսինքն ստացվում է, ապացուցվում է իմ մյուս ասած, որ այդ մարդիկ անճար են, կառավարելու տեսակետից, եթե այդ մարդիկ որոշակի գործողություններ իրականացնում են, բայց չեն կարողանում մատուցել, դա ամենահեշտ բանն է մատուցելը։ Ուրեմն նաև այդ կառավարական այդ ունակությունը չունեն, այդ ջիղը չունեն, որ հասկանան, որ ժողովրդին դա պետք է անպայման մատուցվի, բայց ես համոզված եմ, որ չկա, որ լիներ ցույց կտային։
Չկա հենց այդ է։ Եվ այսօր մենք պետք է շնորհակալ լինենք Ռուսաստանին, եթե չեն թողի նաև Հայաստանից որոշակի համայնքներ կամ Չէ, տարածքներ։ Ռուսաստանից պետք չի շնորհակալ լինել, այդ մտածողության ընկրողը չեմ ես, պետք է միայն շնորհակալ լինել հայ զինվորին եւ հայ քաղաքացուն նույն սահմանում կանգնած, թեկուզ վարչակազմի ղեկավար կամ գյուղացի, որը այդ խնդիրը մենք շնորհակալ բան։ Իսկ մնացածը ռուսը իր կերպարը ստեղծելու համար ինչ կանի։ Ես այդ նոր որ նշեցի հերթական փաստարկ որպես գումարեք այդ ամեն ինչին, որ Ռուսաստանը անում է այնպիսի բաներ, որոնք իր կշիռը Հայաստանում պետք է ծանրացնեն կամ այս խնդիրներում դե որպես դերակատար շահառու կողմ ինքը ինչպես հանդես է եկել պատերազմի օրերին, հիմա էլ հանդես է գալիս, բայց դե ես շնորհակալ չեմ ուզում լինել Ռուսաստանից, ինչի համար շնորհակալ լինեմ։ Իմ զինվորից պիտի շնորհակալ լինեմ։ Շնորհակալություն, պարոն Սարոյան։ Հիշեցնեմ, որ ես զրուցում էի քաղաքագետ Սարո Սարոյանի հետ։